Ես ինչ եմ հավաքվել։ Բարի լույս սիրելի հետևորդներ ջան։ Վաղ առավոտյան ժամերն են, օդը չկար, որ տնից դուրս եմ եկել։ Նայում ես կողմեն եկել, այս տեսարանը աչքովիս ընկավ։ Կամաց եկա այստեղ հասեմ։ Տեսախցիկը մոտեցրել եմ, որ դուք էլ տեսնեք։ Այդ հասկանանք, ես ինչ եմ այստեղ հավաքվել։ Այս ժամը։ Ընդհանրապես մեղուները, որ սենց բնի առաջ հավաքվում են, շատ լիքը պատճառներով են հավաքվում։ Հանգիստ են, աշխատավոր մեղուները գալիս են, բայց թե ինչի են մնացածները հավաքվել, հիմա կհասկանանք։ Մի քիչ սպասենք, նայենք։ Տեսնում եք, որ հանգիստ են, կռիվ չկա։ Այսինքն ուրիշ մեղուներ չեն հարձակվել, բայց ստեղ տեսնենք, այս ինչ շողով են անում։ Դա Այստեղ մի քիչ նստելով եմ սիրելի հետևորդներ ջան, ոչ հավերին եմ ցավեն տվել, ոչ մի բաժակ կոֆե եմ խմել, այնա հենց դուրս եկա, նկատեցի եկա այստեղ, որպեսզի շատ չզբաղեցնեմ ձեզ, ես մի քիչ նստեմ, տեսնեմ ինչ է կատարվում, ու ձեզ էլ կասեմ։ Արևը նոր է բարձրանում, ժամի 8-ի կողմերն է, այնքան էլ արագ է բարձրանում, դուրս է գալի ու բարձրանում անմիջապես։ Մայիսը շուտով վերջանում է, այսօր մայիսի 29-ն է։ Խոտերը դեր թացա, երեք շատ սելավ եկավ, ինչ որ ասի թոփերը գծում են է, դրանից հետը շատ սելավ եկավ։ Մի էլ արև է բացել էլ, բայց միտքը խարաբ է։ Այդ սաղ մի կռանը կենա, սիրելի հետևորդներ ջան, ըստի նույն վիճակն է, որը սկսեց ինձ անհանգստացնել։ Չարի մտիս նգնի, ինչ որ ընգել էր, հա։ Մի ասեք խի եմ տե հենց ասում, թե բա չարի մտիս նգնի։ Մազերս էլ չհվակեցի, բայց թե դա ինձ չի խանգարի։ Եկամ կքաշեմ։ Երեք էր մտիկ անել օրը, բայց ես ուրիշ երևույթ է։ Ինձ թվում է պատրաստվում են բունը լքեն։ Քանի որ հատկապես այս փեթակը վաղուց մտիկ չեմ արել, թե կհիշեք իրանց հերվա մերը չգիտեմ ինչ-ինչ պատճառներով լավը չէր մի խոսքով, մեղունին ինչ անելու է արին, ես չեմ արել, որ մերը ինչ որ լավը չի իլում, մեղուն ինքը հեռացնում է այդ մորը։ Ես էլ են մի փեթակից վերել էին օր դրա ձու էի տվել, իրանք մեր էին սարքել, այսինքն մերապտուկ էին գործել, դրանից հետն էլ մտիկ արի, դե հա արդեն մերը լավ գործել են, երկարացրել այդ մերապտուկը,
ու էլ մտիկ չեմ արել, դուս ա եկել, դուս չի եկել, քանի որ այդ վաղտերը շատ խառնում չեն փեթակը։ Հետո այդ դրանքումն էլ է դա, դե հակել ես ինչքան խառնվեցի իրար, ես ինչքան բաների մեջ ընգա, հետո համ ժամանակն ա գլորվում, իրա հետ էլ օրերն ա գլորում։ Ուй, հլա ես ծուխը լավ սարքեմ, ոնց որ թե արդեն ես միջոքն էլ տամ։ Հանկարծ ձակ չի տան գնան էլի։ Ուй, մեր արի կրացի վիկալ է, դե բան չկա, ձերիս կա։ Գիտեմ, ոչ է, սիրելի հետևորդներ ջան, դուս է եկել մտիկ անեի, իձև ինեց, դատարկ թվացել է իմ բակը, իմ տան շեմքը, սաղ կշեր հաչեր շունս, ռավոտն էլ դուրը բաց հանեի տան շեմքումը, ինք ճամփապը հեր, որ իրա բաժին մի կտոր հացը հլատամ, ռավոտեց միշտ մի կտոր հաց դեի։ Դատարկություն էր այսօր։ Էտա, տես դեն մտիկ անելով, մնել տե հաստի ես վիճակնա, բքուր են եկել, ժողով են անում։ Հլատենանք ես ինչ ժողով ա։ Ուզում են անուշկային լքեն, թե հլե նշան են տալի, որ գամ իրանց հետ աշխատեմ, բաց հանենք, ոտիս տեղը ғայմացնեմ, ամենաշատը ձախու ոտս ա ցավում, միտքը չունեի այ, որ ես ժամին գամ, ասի կգնամ գործի կգամ, ուй, լայտ էլ տը հենց լի բան չկա, ես իրանց տակ պալիշը, ես էլ ստի դնեմ էլի ասա, ես մի տակ հացումը կհանեմ, էլ պետքը չի սա, բաղա շոքել են, չկա որ, չնայած այդ անձրևը որ եկավ, ծրտեց, հլատենանք, այդ մերը ստի ա, ստի չի, Ես հետ ես թարդա տրամկենի են, իսա գործել, հիշում եք, որ մի հետ ասի, մեղուներիս մի մասը լավն ա, մի մասը լավը չի, հետո որ մեմեն ուզում ենք մի բան ասենք, շատ երկար ասում չենք էլի, մանավանդ որ շատ բացատրություն ա պահանջելի սլում, ես լավն ա, ես հունի ես կրանը կնեմ, որ պետն էլի իրանց տամ, մերը ծվե, ես էլ չի ծվի դեսը բերեմ, ես էլ չի, սենց ա, ես քանը դարդակ ա, որին մեղու չկա, քանի որ սա թազա ձակի պես է լավ էլի, դե որ մերը լավը չի իլում, ձվում չի, կորուս տալում փեթակում, տենը մեկ ես չին դարդակա, նա տենանք որդեն ա սկսվում, ես էլ ա դարդակ, մի քիչ մեղրը կավրին, նորը ստենը սկսվում ա, մին, 2, 3, 4, 5, մի հատ այդ ծուղ տամ, արդեն ռամկեն ու գլուխն եկան, հլատենան ես ինչ ժողով էր էլի, ծուղը բերեմ ներքև, ինչքան պետք կներ իրանք ծուղը տվի,
Ձեններում գլուխներում գցեցին։ Ինչ եք խժժում։ Եկել եմ։ Ոյ, կպցրել են։ Բոգեցի։ Եկել եք ստի եք հասել։ Լատենանք թաքուհի ուներ, թե որփեք։ Ես մի թաքուհուն մանգամ, սիրել է հետևորդներ ջան։ Այսթեն այն իրամքի դրակլի, հիքեյլի։ Լավ որ ստի աչկովս չնգավ։ Էդ որ ասում եմ սրանց հետ գործանելիս չի կարելի խոսել, սրանց հետ կարելի է, քիչ են իրանք։ Պետք է որբ չլին էլի, մեր ունենան։ Խիտա էլի, պետք է ռամ կատամ, ով գիտել է այդ ժողովը նրա համար էր, որ կեսը լին, են որ ողջ տախպերով մի տան ապրում են, հետո էլ տեղ չեն ըլում, դե 7 աղբեր, 7 հարսը, այդքան իրեխերքը, կեսուր, պատրոն, կեսուրի կեսուր, պարզ չի, որ բաժանքը մեջ չտինգնի։ Իս տվում է սրանց այսօրվա ժողովը ծեքելահան, այդ բաժանքի ժողովն էր։ Ստի էլ չգտա թաքուհուն, սվորդի են պհել։ Ստի էլ են հալին։ Համի կարևորը, որ ես թաքուհուն գտնում, սիրելի հետևորդներ ջան, սամալյոտ գնում, այսպես, ենքան պտտել դիմ գտնում, այսքան է միջիցը, մեղրը կա, այս առաջի ռամ կենա, իմ տված մեղրը ահագին կերել են, թազա նեկտար են բերել լցրել, այս մի կուրը դարդակա։ Դե մեն հենց վաղտելում ա թաքուհին ստիել ա գալի պտիտ գալի, որ հլատենա ինչ կա չկա, որ հրամաննի տա։ Համի այդ ինչքան չի կարևոր ինձ մա, ինչքան որ թաքուհուն գտնում։ Ստեր չի աչկովը սնգավ։ Ոյ, ես քան տեղը թեքնա։ Ես էլ այս հալին երկար կանգնիլը մի քիչ զորտ էիլիլ ինձ։ Հա, լամնելը սկսեմ մտիկ անելը։ Հավերս էլ են դեն ճամփապհում։ Գնացի որ հորցորենը տամ, ասի սրանց ժողովը լավ նշան չեր էլի, լագամ տենամ ինչա։ Որտեղ ես։ Ես մի որ ինչքան ստի են է, սրելի հետևորդներ ջան, երկու այդքան էլ հանդումն են։ Մնում է տիրակալին գտնեմ, տիրուհուն, որ նոր խիղճս հանգիստելի։ Հետո որ ես իրանց ռամ կատամ, իրանց տեղը կլենացնեմ, էլ բաժանքը մեջ չինգնիլ։
կսկսեն աշխատելը, գործ կտամ էլի։ Գործ եմ դնում, որ մարդը անգամ զբաղմունք ա ունենում, ամեն ինչի մասին մտահան անում։ Մի որ սրանց ես այդ ռամկեն ասում եմ տամ, գործ կունենան, կշխատեն, բժանվելու մասին մտահան կանեն։ Ինչ եք բքուռ եկել, իրա ձեր մերը։ Մատենամ, ձուր կա, թե չէ, տոնեն։ Որ ձուն երևա, եթե մորը չտենամ, ձուն տենամ, կհսկանամ, որ մեր կա, այդ ստի ձու չի տեհա։ Այ, լայս կուրը։ Չնայած, որ մերը նոր ծնվում ա, մի 4-5 օր բնումը կենում ա, դրամա չեմ էլի մտիկ արել, իմաստ չկար։ Դրանից ետնել, գնում ա թռիչքի գալի, հետո նոր մի քանի օրից հետո սկսում ա ձվելը։ Շատ բան չասեմ, թե չէ կնմանվի դասընթացի, սիրելի հետևորդներ ջան։ Լացակուցրիվ եկեք, որդ եք բհել թակուհուն, որ բաժանքը մեջն անգնելի սլում, սիրելի հետևորդներ ջան, մի խումբ մեղու հվակվում են թակուհու վրա, պհում են, որ իրանց հետ թրցնեն։ Աչքիս ես ստի շատ տիմ դեստեն անել։ Այ, մաշուր չէ լավ։ Ես որդ եք բհել, լաշկար արեք։ Ուզում չեմ է շատ ծխակապ անեմ ձեզ։ Որդ եմ պոլի վրա են տարել։ Քանի որ սա երկար գործ ա, սիրելի հետևորդներ ջան, ես ուրիշ միջոցների դիմեմ, որ մորը գտնում, հետո ձեզ կասեմ։ Իչկս ծրվեց։ Լա մի քիչ պետք ա կենամ էլի։ Սենց էլ ա պատահում, որ սենց վիր եմ ունում, վեր եմ դնում, մորը գտնում չեմ, մի քիչ ճամփա եմ պհում։ Այդ պատճառով կադրից դուրս եմ գալիս, սիրելի հետևորդներ ջան, հետո ձեզ տեղյակ կպահեմ, հնարավորության դեպքում ցույց էլ կտամ։ Սրանք մի քիչ բարդ են էլի, մեղուներս։ Լավարակույրը հետ քաշեմ, ինչև վերջ։ Մի հատ կոֆե եփեմ, սիրելի հետևորդներ ջան, ինչև տենամ այդ ժողովը, ինչ ժողով ա, ես իմ անելացուկը արել եմ։ Դուք էլ ձեր կոֆեն դրեք եփելու, միացեք ինձ, առավոտյան ժամերն է, մինչև ես կողմ են կողմ, մի կես ժամ ընդեղ գործարի, ժամը 9-ն ա։ Շուտ էի վերկացել, բայց հեչ հավես չկար։ Հետո մի անգամից ինձ տրամադրեցի, ասի չէ, որ ասեմ հավես չկա, գործերս առանց են էլ ես օրերին սաղ հետ անգել։
Համ ձեր հետ զրուցեմ, համ էլ աչքս մեղվանոցում, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն, ինչ որ պետք էր ես արել եմ, այդ որ իրանք խտացել էին այդտեղ, երկու կողմից ռամկա եմ դրել, այս ընթացքում մինչև իմ կոֆեն կեփի կխմեմ, իրանք դրա վրա կհավաքվեն, կտենան, որ իրանց տեղը նեղ չի, լենա։ Բնության հրաշքներից մեկն է մեղուն, սիրելի հետևորդներ ջան, մեղուն ուղեղ ունի։ Միակ միջատն է ամբողջ մոլորակի վրա, որ ուղեղ ունի, և միակն է, ով իր մորը խնամում է իրենից առավել։ Մորը չգտա, քանի որ հավաքվել էին ու չուզեցի էլի, որ շատ իրանց ծուխ տան, մեղկեն։ Նման դեպքերում մեղուն իր գործողությունները փոխում է ու որ մենք էլ լավ ենք տիրապետում այս գործը, մեղվապահությունը, մեղվապահ, այսինքն մեղուն պահում ենք։ Իսկ մեղվագործությունը, սիրելի հետևորդներ ջան, մի ուրիշ հասկացություն է, այդտեղ ուրիշ գործողություններ են կատարում, չերկարացնեմ, չմանրամասնեմ, մայրաբուծությունն էլ մի ուրիշ հասկացություն է, որ մայր են բուծում հատուկ եղանակներով։ Մի որ այդ երկու ռամկ են դրել եմ երկու կողքից, դրանց վրա կհավաքվին, մի որոշ ժամանակ անց կգնա, հետո էլի գնալու եմ իրանց հետ աշխատեմ։ Լատենամ ինչ է էլի։ Այս պահին ես այդ ժողովը ընդհատեցի, արդեն իրանք հասկացան, որ ինչ պետք է անեն ու չեն գնա, ուրիշ տեղ չեն գնա էլի, ձակ չեն տա։ Ես կանխեցի ձակ տալը, ինչքան որ պետք էր։ Հիմա դրանից հետո մնում է ես թաքուհում գտնեմ, հասկանամ ինչ է և ինչպես շարունակություն տամ, բայց քանի որ իրանց հետ աշխատելու օրը 3 էր ու այսօր ես մինչև գործի գնալը ժամանակ ունեմ, չնայած միտք չունեի, որ հիմա նայեմ, բայց սենց դասավորվեց։ Երևի լավը սա էր, լավ էր նկատեցի, լավ էր ծուլություն չարեցի ու անկողնում երկար չպարկեցի, մտքիս մեջ մտածում էի, որ հադե հավեր են էլի մի ժամ էլ ուշ կուտը ուտեն, ոչինչ չէի կարում վեր կենամ, քանի օր անհանգիստ չէի քնել, մի կողմից այդ ցավերը, մի կողմից իմ շան կորուստը, չգիտեմ անհաջողություններ ասեմ, թե ինչ ասեմ, բայց թող այսուհետ բարին կատարվի, սիրելի հետևորդներ ջան։ Երկար ձեր հետ չեմ մնա հիմա, կոֆես հենց որ կեփի, արդեն վլոգս հենց այդ ձևով էլ կավարտեմ և այսօր որ գնամ գործի, արդեն կմտնեմ մեր գյուղի հիվանդանոց, բժշկուհու հետ կխորհրդակցեմ, կհասկանամ կոտրվածքա, թե ջլերի ոլորումա, թե ինչա, սա ջարդը հաստատ է, ջլերի ոլորումն էլ է հաստատ, քանի որ ցավերը շատ է, ճիշտ է այդ դիպլակը կսում եմ, օգնում է, ծնկներիս ցավը մի քիչ հացել է, կարում եմ ծնկներս թեթևակի ծալեմ, բայց ամեն դեպքում կարող է ճաք լինի, եթե ճաք էլ լինի, ասենք, շատերը գիտեք, որ մարդու օրգանիզմը նենց է կառուցված, Աստված մեզ նենց է ստեղծել, որ նման դեպքերում բժշկի միջամտություն չի լինում և առատորեն, որ Աստված մեզ պարգևել է որոշ բաներ, ճաքերը և նույնիսկ կոտրվածքները, որ այնքան մսից դուրս եկած չի լինում, ինքնուրույն կպչում է, սիրելի հետևորդներ ջան։ Ջլերի ոլորումն էլ այս դիպլակը կօգնի և օգնում է, այդտեղ կասկածում եմ, որ ոտնաթաթիս ոսկորներից կոտրվածք ունենամ,
քանի որ շատ սուր ծակոցներ եմ զգում։ Մի խոսքով, այդ թեման մյուս վլոգում։ Լավ գործերի մեջ եղեք, սիրելի հետևորդներ ջան, եւ թող որ ամեն բան մեր սրտով լինի, թող բոլոր անհաջողությունները հեռու լինեն բոլորիցս։ Ես նստում եմ այստեղ, համել հիմա երևի հասկանում եք, թե ինչու է իմ սիրելի վայրը այստեղ, որ ես իմ կոֆեն վերցնում եմ շատ ժամանակ ու նստում եմ այդտեղ ու իմ լուսամուտի կողքին նստած եմ վայելում իմ կոֆեն, քանի որ նայում եմ դեպի իմ մեղվանոց, հետևում եմ։ Հմիկ էր, որ տենց պատահաբար աչքովս ընկավ, այդ մտքին չէի, քանի որ իմ շան համար էի դեռ մտատանջվում, մի խոսքով, թող որ բարի լինի։